Parevtes, Aremetian Hysani Bedagan Herusta de Sutian Yeteri Lureru Hertagan Togargumne, Isor Yetero. Isor Gilerana Hoktem Perikasanioti Apec Chutian Dasna Inerot Tarelitsa. Gostanto Bolisti Mech, Isor Gagayana, Suryokantirov Karagom Kakatnajorov. Boltoni, Bakuaitse Hamatexti Mech, Iranagan Zelemenerun Haitavetan Haga Aderbejanagan Herabaragumner, Vartan Voskanyan. Britannia Horatarani Mech, Vidiharken, Marashigodoraz Neru Zoheru Hishadaga. Քեզ համար Ազնավուր Երևանյան համերգին ելույթ կունենա նաև Ժերեմի Թելվերը։ Բայազեդի մեջ դեղած է առաջին ցույնը։ 19 տարի առաջ հոկտեմբերի 27-ին ոճրակորզներու խումբը Նաիրի Հունանյանի գլխավորությամբ ներխուժեցին Հայաստանի ազգային ժողովի նիստերու թահլիճ և թիմահար գրագոցներով սպանեցին Ղարավարության և խորհրդարանի անդամներուն։ Ահապեկչության զոհթարցան երկրի վարչապետ Սպարաբեդ Վասկեն Սարգսյանը, խորհրդարանի նախագահ Գարեն Դեմիրճյանը, ազգային ժողովի փոխնախագահներ Յուրի Փախյանն ու Ռուբեն Միրոյանը, օպերատիվ հարցերու նախարար Լեոնարդ Պետրոսյանը, խորհրդարանի պատգամավորներ Արմենակ Արմենակյանը, Հենրիկ Աբրահամյանը և Միքայել Քոթոնյանը։ Ահապեկիչներու նկատմամբ թադավարությունը դեպեց 2001-2003 թվականները։ 6 ահապեկիչները այդ թիվին անոնց ղեկավար Նաիրի Հունանյանի անոր եղբայր Գարեն Հունանյանը, անոր քերին Վրամ Քալստյանը, Թերենիկ Փեջանյանը, Էթիկ Գրիգորյանը և Աշոտ Գնիազյանը։ Թադաբարդվեցան ծմա ազատազրկման։ Համլետ Ստեփանյանը թադաբարդվեցավ 14 տարվա ազատազրկման։ Սուրյական հիմնախնդրի ղեկավարման շուրջը Ռուսաստանի, Թուրքիայի, Գերմանիայի և Ֆրանսիայի ղեկավարներու առաջիկա քարագոմ հանդիպումը գտարնա փորձ որոնելու գտնելու երկրներու համար ընդհանուր թեմաներն արաբական երկրի ճգնաժամի համատեքստին։ Այդ մասին, ինչպես հաղորդած էր Յանովոստին, ասաց Ռուսաստանի Թաշնության նախագահի մամուլի քարտուղար Թիմ Դրիբեսկովը գդեղեցնե Արմեն Պրեսը։ Առաջին հանդիպումն է այդ ցեվաչափով։ Ֆրանսիան և Գերմանիան սուրյական պրոբլեմատիկայի քննարկմանը մասնակցած են այլ ռեժիմով։ Այժմ խոսքը գվերապերի դարբեր ձևաչափերու համադեղմանը, թիրքորոշումներու համեմատմանը, քննարկման ընդհանուր թեմաները որոնել գտնել փորձելու համար։ Լրակրողներուն ասաց է Բեսկովը և հավելելով, թե Ռուսաստանի, Ֆրանսիայի, Գերմանիայի և Թուրքիայի ղեկավարները համադեղ հայտարարություն գնեն Ստամբուլի մեջ Սուրիային նվիրված կակատնաժողովի արդյունքներու վերաբերյալ։ 4 երկրներու ղեկավարները կհանդիպին այսօր հոկտեմբերի 27-ին Կոստանդնուպոլիսի մեջ։ Իրանակետ Վարդան Ոսկանյանը Facebook-յան իր էջին գրած է Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլտոնի Բաքու այցի համատեքստին իրանական ԶԼՄ-ներու մեջ հայտնվեցան հակա-ադրբեջանական ուղղվածության առաջին հրապարակումները։ Բոլտոնի հակա-իրանական օրակարգը ադրբեջանացի ընթացքին և արդյոք Բաքուն սովորական հարևանության քաղաքականություն գվարե։ Դարբեր վերնակրերով նույնապես անթակ վերլուծականը տարածված է իրանական քանի ԶԼՄ-ներով, ինչը հստակ ցուցիչ է այն, որ հրաբարագումը իրականացած է բարսկալեզու դիրույթին հակա-ադրբեջանական դեղեկատվական հոսկաբահովելու միտված կետրոնացված ուղղությամբ։ Բրիտանիա խորհրդարանի ալիևի քարտուղարության 4-րդ ժողովի ընթացքին որոշում կայացած է, ըստ որու Բրիտանիա խորհրդարանի մեջ պիտի հարկվի Մարաշի գոդորաձի զոհերու հիշադակը։ Բրիտանիա մեջ ալիևի ներումիության նախագահ Իսրաֆիլ Էրբիլը նշած է, որ Մարաշի մեջ թույլ չեն տված ոգեգոճման արարողություն անցկացնենք, բայց այն կգազմագերվենք միջազգային հարթակներուն։ Ալիևի քարտուղարության 4-րդ ընդհանուր ժողովը ընդունած որոշումին համաձայն Բրիտանիա խորհրդարանի մեջ պիտի ոգեգոճվի Մարաշի գոդորազներու զոհերու հիշադակը։ Բրիտանիա ալիևի միության նախագահ Իսրաֆիլ Էրբիլը նշած է, որ պետությունը 40 տարի է չի ցանկանար առիերեսվի ճշմարտության հետ։ Բրիտանիո մեջ ալիևի միության չանկերու շնորհիվ 40 տարի ետք Բրիտանիո մեջ գխոսվի Մարաշի գոդորաձի մասին։ Ալիևի քարտուղարության 4-րդ ընդհանուր ժողովին 21 անգլիացի և 1 լորդի ստորագրած որոշման համաձայն խորհրդարանի մեջ Մարաշի գոդորաձի զոհերու հիշատակման արարողություն կգազմագերբվի։ 2016 թվականին թեկտեմբերի 4-ին խորհրդարանի Գրանդ Կոմիտե սենյակի մեջ զոհերու հիշատակման արարողություն կգազմագերբվի։ Միջոցառմանը պիտի մասնակցին ալիևյական գազմագերբությունները և զոհերու ընտանիքները, նշած է ան։ Ալիևի ներումիության նախագահի խոսքերով Թուրքիան ամեն կերպ կփորձե թաքցնել պատմության այս մութ անգյունը։ Հոկտեմբերի 29-ին և 30-ին ժամը 7:30-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնին կգայանա «Քեզ համար Ազնավուր» խորագրով համերգը, նվիրված մեծ շանսոնյեի հիշադակին։ Մշակույթի նախարարութենեն հայտնած են, թե համերգին հանդես պիտի ունենան հայ էստրադային և օպերային երգիչները, ովքեր կգադարեն Ազնավուրի երգերը, որպես երեկոյի հյուր ելույթ կունենա նաև ֆրանսացի երգիչ բարիտոն Ժերեմի Թելվերը։ Ժերեմի Թելվերը կգադարե Շարլ Ազնավուրի քաղաքացիական հոգեհանգիստի ժամանակ հնչած հայկական վալսը ստեղծագործությունը։ Բայազիդի մեջ դեղած է առաջին ցույնը։
Բայազեդի շրջակայքի Լեռնային շրջանները եւ Արարատ լեռնակակատը ծածկված է ցույնով։ Բայազիցիները նշաձեն, որ այս անգամ ցույնը շուտ դեղած, անոնց խոսքերով դա կորերը եւս կվերաթարնան։ Նշենք, որ Արևմտյան Հայաստանի իսկալի դարածքներում նկատելի է բավականին ցածր ջերմաստիճան եւ դեղացիներու բնդմամբ ծուրդերը ավելի գանձրաթարնան բնակչության կրբանին իսկալիորեն ավելացնելով անոր արորիա ծախսերը։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք սարերի հովին մեր նեմեսիաձակորդությունը քոար երկչախումբի կատարմամբ։ Սահուլովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։